ձեզ օրվա նորություններին է անդրադառնում հորիզոնի արտվականը օգոստոսի 28-ը չորեքշաբթի։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել, թե իբր այսօր վաղ առավոտյան ժամը 6:45-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը նաև հիշեցնում է, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմը առաջարկել էր հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ասված է պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Բաքուն հայտարարում է, որ խաղաղության պայմանագրի նախագծի զգալի մասը համաձայնեցված է, բայց դարձյալ պահանջ ներկայացնում սահմանադրության փոփոխության։ Այս մասին հերթական անգամ խոսել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը Թուրքիայում իր գործընկերոջ հետ հանդիպման ժամանակ։ Այն որ Թուրքիայի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները քննարկելու էին այդ երկու երկրների հարաբերությունները Հայաստանի հետ, նշված էր նախապես տարածված հաղորդագրություններում։ Եվ հակամ Ֆիդան Ջեյհուն Բայրամով հանդիպանը հետևած մամուլի ասուլիսի ժամանակ նրանք հայտարարեցին, թե համատեղ քայլեր են ձեռնարկելու տարածաշրջանում խաղաղության հաստատման համար։ Վերահաստատել են Կարավային Կովկասում մնայուն խաղաղության և կայունության պահ առաջ հաստատման ուղղությամբ մեր համատեղ ցանկությունը։ Այս շրջանակում գնահատել ենք Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության գործընթացում արձանագրված զարգացումները, մտքեր ենք փոխանակել տարածաշրջանային և համաշխարհային հարցերի շուրջ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարն էլ նշեց, թե Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի զգալի մասը համաձայնեցված է ու դարձյալ սահմանադրության մասին խոսեց։ Չնայած այն հանգամանքին, որ բանակցային գործընթացը հաշվում նկատվում է դրական դինամիկա եւ համաձայնեցված է պայմանագրի նախագծի զգալի մասը Հայաստանի սահմանադրության եւ մի շարք այլ իրավական ակտերում Ադրբեջանի ու Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջները դեռ պահպանվում են։ Հայաստանը շատ անգամ է ասել, որ Հայաստանի սահմանադրությունը իր ներքին գործն է, եւ Ադրբեջանի հայտարարությունները անընդունելի են։ Եվ դեռ ամիսներ առաջ Հայաստանի արտաքին գործերի նախարարի մակարդակով նշվեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանադրությունները չեն կարող խնդիր լինել իրավական առումով երկարատև խաղաղության հաստատման համար։ Թուրքիայի եւ Ադրբեջանի նախարարների քննարկման օրակարգում տեղ են զբաղեցրել նաեւ տարածաշրջանային հաղորդակցություններին վերաբերող հարցերը։ Սա հետևում է Ռուսաստանի նախագահի Բաքու գտարածայցին, որտեղ տարբեր հարցերի շրջանակում նաեւ հաղորդակցությունների ապաշրջափակման մասին էր խոսել, հայտարարելով, որ Մոսկվան պատրաստ է աջակցել անդերսահմանային երթուղիների ապաշրջափակմանը։ Ավելույթ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը Հայաստանին մեղադրել էր հաղորդակցությունների հարցը սաբոտաժի ենթարկելու մեջ։ Հայաստանն իր պատասխանում նշել էր խաղաղության խաչմելուկի մասին եւ հիշատակել, որ դրա շրջանակում տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը հնարավոր է բառացիորեն ամեն պահի, ապա Ռուսաստանին հորդորել կողմնակալ հայտարարություններով սաբոտաժի չենթարկել այն։ Այս խոսակցությունները ընթանում են այն պարագայում, երբ Երևանն ու Բաքուն հայտարարել են, որ ապաշրջափակման մասին դրույթը հանվում է խաղաղության համաձայնագրի նախագծից։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ռուսաստանի Իրաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Ադրբեջանի նախագահ Ալիևը հեռախոսազրույցներ ունեցել։ Գովնակություն են հայտնել Ռուսաստանի նախագահի Ադրբեջան կատարած վերջին պետական այցի հաջող արդյունքների կապակցությամբ։ Պուտինը Ալիևի զրույցում հաստատել է Ռուսաստանի Իրաշնության պատրաստակամությունը շարունակել աջակցել Բաքվի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման լուծումներ մշակելու հարցում։ Պուտինն ու Ալիևը քննարկել են Անդրկովկասում իրավիճակ, այդ թվում հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի նախապատրաստումը։ Խորհրդարանական ընտրությունները Վրաստանում կկայանան հոկտեմբերի 26-ին, որը Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին անվանել է ընտրություն Եվրոպայի և Ռուսաստանի միջև։ Միջազգային կարևոր նորությունները ու նորությունների մասին կպատմի տեսաշարը։ Մոտենում է որոշման, ընտրության և փրկության օրը։ Այսպես Վրաստանի նախագահ Սալոմե Զորաբաշվիլին հայտարարեց, որ ստորագրել է հրամանագիր, ըստ որ 2024 թվականի խորհրդարանական ընտրությունները տեղի կունենան հոկտեմբերի 26-ին։ Այսօր մենք չենք կանգնած սովորական ընտրությունների առաջ, երբ քաղաքացին ընտրում է, թե որ քաղաքական ուժն է ամենամոտն իր հայացքներին, այլ կանգնած են երկրի ապագայի փրկության առաջ։ Մեր այսօրվա ընտրությունը գոյաբանական է, այս ընտրությունը երկրի ճակատագիրն է որոշելու։ Ըստ նախագահի, այս ընտրությունների հիմքում ընկած է մեկ այլ ընտրություն՝ Ռուսաստանի և Եվրոպայի միջև։
Այս խոշոր հրդեհը Ռուսաստանի Ռոստովի մարզի Կամենսկի շրջանում գտնվող նավթի պահեստում է բռնկվել։ Ականատեսները հայտնել են, որ դրան նախորդել է ուժեղ պայթյուն, որն, ինչպես հայտնում են, անոթաչու թռչող սալքերի հարվածների հետևանքով է տեղի ունեցել։ Որոնեժի մարզում նահանգապետը հայտնել է, որ հրդեհը բռնկվել պայթուցիկ օբյեկտների մոտ և երկու բնակավայր է տարհանվել։ Ինչպես հայտնել է նահանգապետ Վասիլի Գոլուբիևը իր տելեգրամյան ալիքում, նախնական տվյալներով դժվարներ չկան, սակայն տեղեկությունները ճշտվում են։ Միջտեղ Ուկրաինայում Կրիվոյ Ռոգի հյուրանոցի վրա ռուսական բանակի հարվածի հետևանքով զոհվածների թիվը հասել է 4-ի։ Այս մասին հայտնել է տեղի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Գիշերը փրկարարները փլատակների տակից դուրս են բերել ևս 1 տուժածի դի, ևս 5 մարդ վիրավորվել է։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից պարզաբանել են, որ որոնողափրկարարական աշխատանքներն ավարտվել են։ Զուգահեռ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Կիևն իրականացրել է հայրենական արտադրության բալիստիկ հրթիռի առաջին փորձարկումը։ Այս մասին Զելենսկին հայտարարել է Կիևում կայացած ֆորումի ժամանակ, որի ընթացքում արդարացել է նաև պատերազմի հնարավոր ավարտին։ Հույս ունեմ սեպտեմբերին մեկնել Միացյալ Նահանգներ մասնակցելու Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային և հանդիպելու նախագահ Ջո Բայդենին, ներկայացնելու պատերազմին վերջ տալու ծրագիր։ Կիևի ներխուժումը Ռուսաստանի Կուրսկի շրջան այդ ծրագրի մի մասն է, բայց այն ներառում է նաև այլ քայլեր տնտեսական և դիվանագիտական ճակատներում։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր հանձնակատար Ժոզեփ Բորելն էլ Գազայի հատվածում Եռոյա հրադադար հաստատելու կոչ արել պոլիոմիելիտի դեմ պատվաստումներ կատարելու համար։ Եթե Ֆրանսիան լուրջ ճապացույցներ այնուամենայնիվ չներկայացնի, Դուրովի գործը կարող է քաղաքական որակվել։ Ինչպես հայտնել էինք ավելի վաղ, Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովը ձերբակալվել է։ Telegram-ի հիմնադիր կալանքի ժամկետը 3-3-օյան երկարաձգվել է ևս 48 ժամով, սակայն Պավել Դուրովին առայժմ որևէ պաշտոնական մեղադրանք չի առաջադրվել։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով իրավիճակը հայտնել է, որ Դուրովին ներկայացվող մեղադրանքները շատ լուրջ են, հետևաբար դրանք նաև լուրջ ապացուցողական բազա են պահանջում և ընդգծել։ Եթե Ֆրանսիան լուրջ ճապացույցներ այնուամենայնիվ չներկայացնի, Դուրովի գործը կարող է քաղաքական որակվել։ Կարծես թե սոցիալական ցանցերի ու միկրոբլոգների հիմնադիրները ուշադրության կենտրոնում են։ Մետայի գործադիր տնօրեն Մարկ Ցուկերբերգն ասել է, որ Բայդենի վարչակազմը ճնշում է գործադրել ընկերության վրա գրաքննելու բովանդակությունը COVID-19 համաճարակի ժամանակ, հեռացնելու ապատեղեկատվությունը կորոնավիրուսի և պատվաստանյութերի մասին, ներառյալ հումորն ու երկիծանքը։ Ցուկերբերգը Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի դատական հանձնաժողովին ուղված նամակում ափսոսանքի հայտնել, որ ավելի վաղ չի բարձրաձայնել ճնշման մասին, նշել է, որ իր ընկերության վրա ճնշում է գործադրվել բովանդակության գրաքննության համար և որ ընկերությունը հետ կկանգնի, եթե նորից նման պահանջների հանդիպի։ Սալվադոր Դալիի վիմատպությունները, որոնք մոտ կես դար պահվել են Լոնդոնի կենտրոնի ավտոտնակներից մեկում, աճուրդի են հանվել Մեծ Բրիտանիայի հենսս աճուրդային տանը։ Ինչպես հաղորդում է The Times-ը, խոսքը հին հռոմեացի բանաստեղծ Օվիդիուսի «Սիրոգիտություն» պոեմի նկարազարդումների շարքի մասին է։ Այդ վիմատպությունները, որոնք պատկերում են հին հունական առասպելների հերոսների, Դալին ստեղծել է 1970-ական թվականներին։ Դրանք աճուրդով կվաճառվեն սեպտեմբերի 30-ին։ Հենսսի փոխտնօրեն Քրիս Քերքեմը հայտնել է, որ այդ գործերը պատահաբար է հայտնել բերել իր հաճախորդներից մեկի տուն այցելության ժամանակ։ Ռիպսի Միավակյան, Հորիզոն։ Օգոստոսի 26-ին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում մահացել է օկտեմբերի 27-ի օճրագործության գործով ցմադատապարտված 64-ամյա Աշոտ Կնյազյանը։ Տեղեկությունը հաստատել է արդարադատության նախարարության քրեակատարողական վարչության հանրային կապերի բաժնի պետ Նոնա Նավիկյանը։ Ըստ նրա, Կնյազյանի ինքնազգացողությունը վատացել է օգոստոսի 26-ին, կանչվել է շտապօգնություն, ժամը 19:35-ի սահմաններում անձնակազմը արձանագրել է Կնյազյանի մահը։ Տեղեկացնենք, որ հոկտեմբերի 27-ի գործով ցմադատապարտվածներից ողջ են Նաերի և Կարեն Հունանյանները, Դերենիկ Բեջանյանը։ Հիշեցնենք, հոկտեմբերի 27-ի գործը վերաբացվել է հեղափոխությունից հետո ազգային ժողովի փոխնախագահ Յուրի Բախշյանի այրու Անահիտ Բախշյանի դիմումի հիման վրա։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հրապարակել է հարց ու պատասխան Արցախից բռնի տեղանված անձանց կեցության և 40 գումարած 10,000 դրամ պետական աջակցության ծրագրի վերաբերյալ։ Մանրամասներ հեռեպորտաժում։
Եթե նույն ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունից բացակայել եմ 10 օր, արդյոք դա կարող է ազդել աջակցության վճարման գործընթացի վրա։ Եթե բացակայել եք Հայաստանի Հանրապետությունից, ապա ինքնին բացակայության հիմքով տվյալ ամսվա աջակցությունը կմերժվի, սակայն տվյալ ամսվա աջակցությունը ստանալու հնարավորություն ունեք հաջորդ ամիս, եթե Հայաստանի Հանրապետություն վերադառնալուց հետո լրացնեք նոր առցանց դիմում rentsocservice.am հարթակում, և եթե ձեր բացակայած օրերի թիվը պակաս է 10 օրից, այսինքն չի գերազանցում 9 օրը։ Ուշադրություն, ցանկացած պատճառով մերժվելու դեպքում աջակցությունը ստանալու համար անհրաժեշտ է նոր դիմում լրացնել։ Ինձ պատկանող անշարժ գույքի բնակատարածքի մակերեսը փոքր է 20 քառակուսի մետրից, սակայն ստացել եմ միայն 10,000 դրամ աջակցություն։ Երբ կարող եմ լրացուցիչ 40,000 դրամ աջակցությունը ևս ստանալ, և արդյոք կստանամ նաև չստացված ամիսների համար։ Եթե ձեր կամ ձեր ամուսնու կամ ձեր երեխայի բաժնային կամ ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով պատկանող բնակվելու համար նախատեսված միակ անշարժ գույքի բաժնե մասը փոքր է 20 քառակուսի մետրից, ապա հուլիս ամսվա ձեր աջակցությունն արդեն իսկ տրամադրվել է 50,000 դրամի չափով։ Անշարժ գույքի պետական ռեգիստրից ստացվող տվյալների հետ համադրման արդյունքում նախորդ ամիսների մասով ստացվող տվյալների ճշգրտությունն ապահովելու նպատակով անշարժ գույքին վերաբերելի տեղեկատվությունն այս պահին գտնվում է լրացուցիչ ստուգումների փուլում։ Տվյալների ամբողջացումից հետո խնդիրներին կտրվի լուծում նախորդ ամիսների համար նույնպես, եթե նախորդ ամիսների համար մերժման այլ պատճառներ չեն եղել։ Ուշադրություն, ընդհանուր համատեղ սեփականության դեպքում համասեփականատերերի բաժնեմասերը դիտարկվում են հավասար չափով։ Արդյոք 40+ 10,000 դրամ աջակցությունը կշարունակվի 2025 թվականին։ Կեցության և այլ ծախսերի 40+ 10,000 դրամ աջակցության ծրագրի ավարտը 2024 թվականի դեկտեմբեր ամիսն է։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների մշտական բնակության նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունն իրականացնում է բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրը, որին կարող եք դիմել housing.socservice.am հարթակում։ Դրանից զատ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախատեսում է մշակել 2025 թվականի ընթացքում որոշակի ժամկետով դրամական աջակցություն տրամադրելու միջոցառում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հատուկ և խոցելի խմբերի համար։ Եթե ընտանիքի անդամները ստացել են տվյալ ամսվա աջակցությունը միաժամանակ, իսկ ես ոչ, այս դեպքում իմ տվյալները լրացուցիչ ճշգրտելու անհրաժեշտություն կա։ Եթե rent.socservice.am հարթակում ձեր առցանց դիմումն ունի ենթակա է վճարման կարգավիճակը, ապա տվյալ դեպքում ձեր տվյալների ճշգրտման անհրաժեշտություն չկա։ Արդյոք կարող եմ առցանց եղանակով տեղեկանալ 40+ 10,000 դրամ աջակցության շրջանակում իմ հայտի կարգավիճակի, ինչպես նաև վճարման գործընթացի վերաբերյալ։ Այո, ձեր գործի մանրամասներին կարող եք ծանոթանալ և հայտի կարգավիճակը ստուգել rentsocservice.am հարթակի համապատասխան դաշտում, լրացնելով ձեր անունը, ազգանունը, անձնագրի կամ հարային ծառայությունների համարանիշի կամ նույնականացման քարտի տվյալները։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին տրամադրվող սոցիալական աջակցության գումարների վճարումներին կարող եք հետևել նաև dimum.ssa.am առցանց դիմումների համակարգ կայքեջի միջոցով։ Ինչպիսին է անվտանգությունը կանանց աչքերով, այս թեմայի շուրջ ընկալումները յուրովի են և ավելի զգայուն, պատերազմ տեսած և այդ օրի մղզավանջներն հաղթարելու ուժ գտած արցախցի կանանց մոտ։ Անվտանգության մասին պատկերացումները ստեղծագործական մտքի արդյունքում են բացահայտել։ Վերականգնում արվեստով Արցախից բռնի տեղահանված կանանց հզորացում մշակութային արտահայտման միջոցով ծրագրի շրջանակներում Ագաթ հասարակական կազմակերպությունը Գյումրիում նախաձեռնել աշխատանքային ցուցահանդես, որտեղ ներկայացվել են արցախցի ու տեղացի կանանց նկարչական, ինչպես նաև ձեռագործ աշխատանքները։ Ծրագրի նպատակն է արտ-թերապիայի միջոցով մասնակիցներին դուրս բերել սթրեսային իրավիճակներից, ապահով հարթակ տրամադրել ինքնարտահայտման մասնագիտական նոր գիտելիքների փոխանցման համար։ Արվեստի միջոցով հոգեբանական սթրեսային ու այլ իրավիճակներից ելքը երամսյա ծրագրի հիմնական ուղղություններն են եղել։ Իսկ կարևոր ծրագրի շահառու անձինք Արցախից բռնի տեղահանված կանայք են։ Սիրողական նկարչությամբ զբաղվող 15 մասնակից կանանց աշխատանքների ցուցադրության համար տրամադրվել էր բացօթյա հարթակ։ Իրենց ստեղծագործություններում ամենքը յուրովի էին ընկալել ու պատկերել անվտանգությունը, բայց ասելիքը բոլորում մեկն էր՝ խաղաղություն։ Արցախի Հադրութի շրջանից տեղահան եղած Տիկին Լուսինեայի նկարում հայրենի գյուղ տանող կարոտի ճանապարհն է։ Ճանապարհը տանում է դեպի ծննդավայր, մեծ աղլար, Հադրութի շրջան, մեծ աղլար գյուղ։ Այս ճանապարհը անտառների միջով գնում է ու ես պատկերել եմ, իմ մանկությունը անցել է այս կողմերում, պատանեկությունը այդ գյուղում է անցել։ Իրական կա գոյություն ունի ճանապարհը, ինքը հետևի սարը գտչավանքն է, թեժ եկեղեցիով, այն խորհրդուինի, որ ես կարոտում եմ,
իմ հայրենի տունը։ Արցախում ապրած կյանքը հիմա հիշողություններում է։ Պատերազմ տեսած կանայք հիմա այստեղ ուժ են գտնում դժվարությունները հաղթահարելու։ Ցուցադրված աշխատանքները արդյունքն են այս ջեր միջավայրից ստացած մոտիվացիայի։ Գյումրեցի ստեղծագործողները եւս այս ջեր միջավայրի մասնիկն են։ Երազանքներն ու նպատակները ցուցադրում են արվեստում, ինչպես 10 տարեկան Մանենը, ում աշխատանքը ամենավառ գույներն ու խորհրդանիշներն ունի։ Անգամ անհատական ցուցահանդես է հասցրել ունենալ։ Ներկայացրեց ու պատմեց ամենասիրելի գործի մասին, որն էլ ամենաշատ հավանումներին է արժանացել նաև սոցիալական հարթակներում։ Իմ նկարն է պատկերված է կապույտ երկինք, նկարված է բնություն գեղեցիկ ծաղիկներով եւ ծառերով, խոտերով եւ նաեւ նկարված է պայծառ արև եւ իհարկե աղավնի։ Սրանք նույնպես խորհրդանշում են խաղաղություն։ Խաղաղություն, որ երբեք պատերազմ չի լինում, խաղաղություն, որ միշտ կապույտ երկինք է լինում, մարդիկ հանգիստ կյանքով են ապրում։ Անգամ երեխաները երբ դրսում խաղում են, դա նույնպես խաղաղություն է։ Նախագծին Մանեն մասնակցել է մայրիկի հետ, ցուցահանդեսում նաև նրա աշխատանքներ ներկայացված։ Դստեր համար է նկարել սովորել, որ միասին գան ու մասնակցեն։ Իր օրինակով է նաև աղջկան սովորեցնում համարձակ լինելու, անդադար նորը փորձել։ Միասին են նկարել, գույները ընտրել, խորհրդակցել ու ստացել աշխատանքները։ Ուզում եմ անպայման շեշտեմ, որ իմ առաջին նկարն է, ես սիրողական նկարչուհի եմ, այդպես ասած, պրոֆեսիոնալ նկարչի, նկարել եմ իմ աղջիկան ոգևորելու համար, որ միասին մասնակցենք մրցույթին։ Իմ պատկերացում սա մայր է, ով ունի հրեշտակի թևեր և իր հնարավորությունների սահմանում պաշտպանում է թե իր երեխաներին, թե ամբողջ աշխարհը, և ձեռքում պատահական չէ, որ երկրագունն է պատկերված, մայրը իր հրեշտակի թևերը փորձում է պաշտպանել ամբողջ երկրագունդը։ Խաղաղությունը ես պատկերել եմ որ տեսքով, ինչպես դու ապրում ես, այդպիսի արվեստը կերտում ես, և ես ուզում եմ իմ օրինակով իմ բալիկին ցույց տամ, որ ամեն ինչի մեջ տեսնի գեղեցիկը և ստեղծի կյանքի արվեստը, ինչքան հնարավոր է գեղեցիկ գույներով։ Կազմակերպիչները ստեղծել են այնպիսի միջավայր, որ կանայք այստեղ ապահով հարթակ գտնեն ստեղծագործելու, մեկը մյուսի հետ շփվելու միջոցով։ Պատերազմը շատ ավելի մեծ ազդեցություն է կոպջում կանանց կյանքի վրա, քան տղամարդկան, ուստի շատ կարևոր, որ հենց կանայք ներգրավեն խաղաղաշինական բոլոր կվծնտացնում։ Այստեղ դուք կտեսնեք ինչ-որ կավից նմուշներ, որտեղ որ արցախյան նախշերն են, իրենք պրոֆեսիոնալ նկարիչներ չեն, արվեստագետներ չեն, բայց իրենց հիշողության մեջ կա, կանանց հիշողության մեջ կա, թե ինչպիսի գույներ, ինչպիսի նախշեր են օգտագործել կավագործության մեջ Արցախում, և այստեղ իրենց հենց արտ-թերապիայի արդյունքն է, իրենց ձեռքի նմուշներն են։ Միջոցառումը հերթականներից է մշակութայինի միջոցով շփվելու ու ունակությունները զարգացնելու տեսանկյունից։ Այս նախագծերը միտված են ներառականության վերաբերյալ հասարակության գիտակցության բարձրացմանը։ Լավագույն մասնակիցները արժանացան խրախուսական նվեր մրցանակների։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Այժմ լրացուցիչը սպառված է, հետևեք նորությունների ժամը 20-ին։